Այս տարի կանանց միամսյակին ուղղված միջոցառումների շարքին Շիրակի մարզի Բարգավաճ Հայաստան կուսակցության թիվ 33 ընդհատվածքի 3000 կատարել, որոշել է յուրօրինակ մեկնարկել։ Ընդհատվածքի պատասխանատու Վարդան Գրիգորյանի նախաձեռնությամբ ժողովրդական 12 երիտասարդներ մտադրվել էին Գյումրեցի կանանց աղջիկներին ուրախացնել սեփական ձեռքերով խաղված գարնանավետաբերներով։ Ծնծաղիկի ճամփան բռնած տղաներն ու աղջիկները շրջեցին Հայաստանի ձյունածածկ սարերով։ Ձմեռը չի նահանջում, բայց գարնան տոնն էլ գարնան ծաղիկ է ուզում։ Միայն լորվա սարերում էր, որ սպիտակ վերմակի տակից իրենց գլխիկներն էին պարզել բնության զարթոնքը նախանշող առաջին ծաղիկները։ Տղաները ծաղիկներ հավաքելու մենաշնորը արագ իրենց ձեռքը վերցրին, չէ որ աղջիկների տոնն էր, նրանք չարչարվել չէր կարելի։ Երիտասարդներից շատերը երբևէ ծնծաղիկ չէին հավաքել։ Կոշտ հողած ածկի տակից ծաղիկը սոխուկով դուրս բերելը բավական դժվար էր, բայց դժվարությունն արտարացված էր, որովհետև գեղեցիկ սերին ուրախացնելու նպատակ ուներ։ Ձերքերի մեջ առաջացած բշտիկներն էլ դարձան պարծանքի առիթ։ Ծնծաղիկը մեծ դժվարությամբ, բայց սիրով անում ենք, որնով իրենք մեր սիրելի կանանց և աղջիկներին։ Ծաղիկները ծաղիկներին պետք է նվիրել։ Հնչած այս միտքը հիմք դարձավ առաջին բացիկի բովանդակության համար, մյուս բացիկները լրացվեցին ինքնաբուխ բարեմաղթություններով։ Մենք եկել ենք Բարգավաճ Հայաստանի երիտասարդական խմբով, որպեսզի ծնծաղիկներ հավաքենք և ուրախացնենք մեր սիրելի կանաց և աղջիկներին մարդուտի կապակցությամբ։ Եվ շնորհավորում ենք բոլոր կանաց և աղջիկներին մարդուտի կապակցությամբ։ Ցանկանում ենք նրանց անոք կյանք և երջանիկ լինել։ Հաջորդորն արդեն իրենց ուժերով պատրաստված բացիկների մեջ ծրարելով ջերմ բարեմաղթանքներ, Կարաբալայի կերպարի նմանությամբ երիտասարդները ծնծաղիկներ ու ժպիտներ էին սփռում Գյումրիում։ Շատ շնորհակալ ենք, բոլոր ականաս թող լինի։ Շատ ուրախ ենք, շատ շնորհակալություն։ Շատ մեծ անակնկալ եմ, շատ շնորհակալ եմ, շատ հաճելի է մեր քաղաքի համար։ Ակտիտյունն էին շնորհավորել, շատ հաճելի էր առավոտը այսպեսի նվեր, շատ հաճելի։ Մարդկության գեղեցիկ կեսին երջանկության պահեր նվիրելու ձեռնարկը դարձավ հաճելի անակնկալ շատերի համար։ Ամեն օրվա նման աշխատանքի կամ առօրյա հոգսերի հետևից շտապող կանայք ու աղջիկները դժկամությամբ էին կանգնում, գուցե կարծելով, թե կրոնական խմբավորում է իրենց անհանգստացնում, բայց ամեն ծաղկի հետ դժկամությունը արագ վերափոխվում էր գոհունակության։ Շատ հաճելի էր, շատ գովելի էր ու շատ շոյող էր։ Գեղեցիկ սերն էլ իր ցանկություններն ու բարեմաղթանքներն ունի կանանց, նրանք միմյան ցանկացան հաջողություն, առողջություն, ամենակարևորը։ Ձեմորնախ սիրված ամին, երջանիկ ու իրանց ամուսինները, իրանց ուշադիրներին։ Ժպիտը նրան դեմքերից բնականաբար չպակասի։ Մարտիության միջոցառումների շարքն իր շարունակությունը գտավ բազմազավակ մայրերի ընտանիքներում։ Ընտրատարածքի պատասխանատու Վարդևան Գրիգորյանի նվերներն ու ջերմ մաղթանքները երիտասարդները փոխանցեցին նրանց։ Դժվարություններով լեցուն կյանքում հերոս են այն մայրերը, ովքեր չեն վախենում երեխաների հոգս վերցնել իրենց վրա։ Այդպիսի մայրերին մենք չենք կարող և իրավունք չունենք չգնահատելու, ասում է Վարդևան Գրիգորյանը։ Համբարձումյանների փոքրիկը չզլացավ միանալ մեր ցանկություններին ու առիթը պատ չթողեց իր սրտի խոսքն ասելու սիրելի մայրիկին։ Ահա մայրիմ, ման եմ գալիս, ես անճար, էլ կեզ նման մի սուպեր ճոր չեմ նայում։ Երիտասարդների այցելությունը հաճելիորեն զարմացրեց նաև տիկին Լաուրային։ Այսպիսի շուկով ու ջերմությամբ մինչև այժմ նրան միայն երեխաներն ու ամուսինն էին շնորհավորել։ Կարնոյանների ընտանիքի համար էլ երիտ թևի այցը կրկնակի նվեր էր։ Հաջորդ օր ավագ դստեր ծննդյան տոնին նախապատրաստվող ընտանիքի համար բերված տորտն ու քաղցրավենիքը ավելի քան տեղին էր։ Շատ ուրախ եմ, որ մեզի հարգել եք, ինչսեմ, երեխեք ջան։ Միշտ է, հա։ Չէ, չէ, սպասես, սպասանակ ընկան ազիշտ։ Որտեղ առաջ անգամ է սպասանակ ընկան։ Եկուց աղջկաս ծնունդն է։ Ահա, մենք ծնունդոս նպեր։ Ահա, ծնունդի օրն է։ Հինց եկուց առայց ծնունդի։ Ահա, բաղայց որտան ուշկան է։ Նա ասում կել կարող ես, Արդասան։ Չէ, լավելի չէ։ Բարգավաճ Հայաստան կուսակցության թիվ 33 ընտրատարածքի կանայք ու աղջիկները իրենց տոնին հյուրընկալվել էին գեղեցիկ ձևավորված սրահում, որտեղ բարեմաղթանքներ ու մեծ արանքի գնահատականներ շռայլեցին կազմակերպիչ տղամարդիկ։ Կուսակցության առաջնորդը անձամբ չէր կարողացել ներկա գտնվել միջոցառմանը, բայց չէր մոռացել ուղերձով իր սրտի խոսքն ասել գեղեցիկ սեռին։
Ցանկանում եմ, որ ձեզնից յուրաքանչյուրը կյանքում միշտ ունենա ամուր հենարան, սիրող ամուսին և երջանիկ զավակներ։ Մաղթում եմ, որ գարնանային այս հիասքանչյուրը դուք վայելեք միայն երջանկության, սիրո և վերջանքի անսպարտ պահեր։ Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահ Գարիկ Սարուկյան։ Սիրելի կանայք, սիրելի աղջիկներ, ԳԻՊ 33 ընդրատարածքի խորհրդի անունից թույլ տվեք ջերմորեն շնորհավորել աշխարհի ամենագեղեցիկ տոնի կավակցությամբ, մարդի ուտի կավակցությամբ։ Ցանկանում եմ, որ ձեր բոլորի ընտանիքներում լինի անդոր, շատ սեր, երջանկություն։ Ասում է հայ տղամարդը միշտ ցույց է տալիս, որ տան սյունը ինքն է, բայց իրականում տան սյունը իսկապես դուք եք։ Դուք եք, որովհետև դա ոչ միայն այսօր է կաբացություն, աբացվել է դարերի ընթացքում։ Եվ գոնե մենք այն սերունդի ներկայացուցիչներն ենք, որ ականատես եղանք երկրաշարժից հետո, որ են ծանր օրերին հայ կինը կարողացավ գիշերը ցերեկ անել, ցերեկը գիշեր անել, կարողացավ իրեն երեխային, ամուսնուն, ընտանիքի անդամներին պատշաճ ձևով ներկայացնել հասարակությանը։ Եվ իսկապես ես հպարտ եմ, որ դուք կաք ձեր ընտանիքը կարողանում եք ամուր պահել։ Սիրելի կանայք, ցանկանում եմ ձեզ, որ կարնան զարթոնքի պես դուք լինեք միշտ ուրախ, միշտ բարգավաճող, միշտ գեղեցիկ ու խոսքերը տարբեր էին, բայց ցանկությունը մեկն էր, նրանք բոլորն էլ ուզում էին, որ իրենց սիրելի կանայք լինեն միշտ գեղեցիկ ու երջանիկ։ Եկեք բոլորս միասին բոլորի շնորհավորենք ձեզ համար։ Ամեն մի վերջ մի նոր սկիզբ է, ցերեկույթի ավարտն էլ ասարարեց կանանց միամսյակի սկիզբը։